Kun görüşürüz. Sus. Sabisaytım. Sabisaytım. Ha, sabisa, gör. Արան գյուշը պատվուն ասան, շատ մինը կարի։ Հա ինչ, ինչ է սարաճարում, ով ակշ է։ Ես է պշել, ինքն։ Դրամար հենա, խմատության հոտ մեր իսը պչումա։ Հագո։ Ինչ, ծխալըմ ասում։ Ոտ ստավ վիճակում նստել ես, կշել ես, խպել ես է մարդու ավդը։ Հենա, եթե դու ես կշեք ու հոտը առա ես։ Ես ու դու տեծ ենք այդ ակում եմ, հա։ Ոտ ստավ վիճակում մի կշեք, ով ուզում ալնի։ Ով նստավ, ոչ ստավ վիճակում, ռույլին էտի պոտենցիալ անցագործա։ Համաս նստել է յաշիկի վերին ասում է։ Նյատը կսում է սեղջի վերին։ Հագոն իմ աղպետ դիմնք էր, աղպետ, հատոն է կարիք, Հագոս, Հագոս սաղության առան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 
Արա դու իմ աղբերը, չես իմ։ Այ մարդ իմ ամբողջ հանրապետությունն էլ իմ աղբերն է։ Բայց ես չեմ ընդունում, որ Ղուկասյան Սուրիկը քուպես որ աղբեր են գերե ունեցել։ Դու ես ընկեր աղբերը էս երկրում չես ունեցել։ Այո, ցավ դան, բալա, ինչ ես ոչ ցավ վիճակում քշում։ Քեզի պետք է 100 տարի մնա։ Ես բարի գիշեր, Գագուլ ջան։ Լավ, կարևորը փարտանք մարդու բան չի եղել։ Բայց էլ խմած մի քշեք, առանց կատակի։ Ուրեմն սովեսի, եսի բանում տա ամոթ իրան, Գագուլ։ Եղավ։ Դե գնացի ես։ Դու երթվա որ էլ խմած չես քշի։ Գագուլ, ես քո աղբեր ընկերն եմ եղել ամբողջ կյանքում։